չէ, եւ հանրությունը ականատես եղած իրավիճանի տարածքում սիմվոլների հետ կապված այդ առասարծու տեսարանից հիմա շատ պաշտոնյաներ գործիչներ ձեր հրաժարականն են պահանջում։ Այս իրավիճակում ըստ ձեզ միայն ներողությունը բավական է եւ մի ամբողջ հանրություն պարզապես ցնցվեց տեսնելով թե ինչ վիճակում են գտնվում հերոսները, ըստ էության ասում են որ անարգվեց իրենց հիշատակը։ Տեսեք, այո, ես ներողություն եմ խնդրել եւ դրանից հետո նաեւ որոշակի գործողություններ են իրականացվել, միայն ներառությունը չի, եւ այո, կոնկրետ անձինք եւ այս մասնավոր դեպքի հետ կապված աշխատանքից ազատվել են, որոշ ստացել են խիստ նկատողություն եւ հարուցվել են քրեական գործ, գործը կընթանա, քննությունը կպարզեն հանգամանքները եւ օրենքի շրջանակներում բոլոր անձինք կգրեն համապատասխան։ Տիկին նախարար, դուք նշել էիք, որ օղակներում են, այսինքն կուժն ու կուլան ջարդվում են ներքևի օղակների վրա։ Դուք ձեզ մեղավոր չեք։ Գլխավոր թիվ 1 պատասխանատուն դուք եք։ Ոլորտի դուք դուք եք եւ չէ՞ որ դուք հայտարարեցիք, որ առաջին ձեր բաց թողումն էր սա։ Ուրեմն միանշանակ ես որպես պատասխանատու քաղաքական հենց միանգամից արձագանքել եմ, նորից եմ կրկնում, այո, ներողություն եմ խնդրել եւ ասել եմ, որ բոլոր այն անձինք, ովքեր որ պատասխանատու են տվյալ կոնկրետ գործընթացի համար, պետք է գրեն պատասխանատվություն։ Նաեւ ձեզ եք նկատի ունեցել։ Ուրեմն նորից եմ կրկնում, ընդհանրապես քննություն, քննությունը իր ավարտական եզրակացությամբ երբ որ լինի, Հիշեցնեմ, շատ քաղաքակից երկրներում, չասեմ նորմալ երկրներում, մենք էլ դրվում ենք ավելի լավ նորմալ երկրներ լինելու, շատ քաղաքակից երկրներում, օրինակ որևէ քաղաքի քաղաքապետ, եթե ծառայողական մեքենան շաբաթ կիրակի օգտագործում է, նա միջապես հրաժարական է տալիս։ Հիմա այս իրավիճակում դուք չեք պատասխանում հրաժարական տալ։ Տեսեք, գիտեք, երևի անսովոր է լինելություն խնդրելը։ Ոչ մի պաշտոնական, այսպես ուրեմն անձինք, այո, երևի նման մշակույթ չի եղել, եւ ես այո ներողություն եմ խնդրել, որ ցավ է պատճառվել հարազատների, բայց նորից ուզում եմ նշել, որ մեկ մասնավոր անձի կատարած արարքը պետք է գնահատվի այդ արարքի շրջանակներում եւ այդ անձի ուրեմն։ Բայց հենց դուք հայտարարեցիք, որ դա ձեր բաց թողումն էր, ի վերջո միթե հետաքննությունը պարզի ձեր մեղավորությունը եւ ոչ ձեր վիճակում եղել, թույլ տվեք երեխեք ջան իրար հետ հերթալով։ Ես կշարունակեմ իմ պատասխանը, հետո կանդրադառնամ։ Ուրեմն, բայց ընդհանրապես ուրեմն որևէ մասնավոր դեպք տարածել ամբողջ կառույցի եւ ամբողջ այս համակարգում դուք եք հայտարարում, որ դու ձեր բաց թողումն եք ինքն նախարարությունը, ինչու է ուրիշ մարդ պատասխան տալիս։ Տիկին նախարար, ազատվեց Դիահերձարյանի տնորենը, ազատվեցին պատասխանատուները, կներեք, կամ մեր որպեսզի բայց ես իմ հարցից եմ շարունակում, նայեք էս քայլը, մի րոպե, ազատվեց Դիահերձարյանի տնորենը, պատասխանատուները, այսքանով է սահմանափակվել, այսինքն հենց այդ մարդիկ են միայն մեղավորը եղել, ավելի բարձր օղակներում մեղավորներ չկան։ Նորից եմ կրկնում, ընդհանրապես քննությունը կպարզի այ հանգամանքներ ըստ այդտեղ լինի նաև պատասխանատվության այլ դեպքեր։ Չի պատասխանում դեպքում հրաժարականություն։ Ձեզ համար պաշտոնը շատ թանկ է սպանին։ Տիկին Ավանեսյան, իսկ ո՞նե ինքնաբացակ չեք հայտարարելու պատգամավորի տեխնատու լինելուց։ Այսքանից հետո Տիկին Ավանեսյան, դրամաբանական հարցին ասեք, եթե բաց թողումը ձերն է, ինչու է ուրիշ մարդ պատասխան տալու։